try harder, right? Okay, try spanning. Okay? Okay? Okay. And then, can I try some of that already? Okay, let's go spit. Make us go setting. Nakaril, Ira, Narangia, Hornaka, bad fit. Narangi chink patrastum, but Narangi gave a bed kegal. The two Mimura bank patrastum, Noritz, Bazum, Herostani Toneri, and Franco. Հիմա պետք է ասեմ բազում YouTube դիտողների խնդրանքով։ Հա, դդումի մասին ասեմ։ Իրականում չէի նախատեսել պատրաստել, բայց այնքան շատ ցանկացողներ եղան, ասի դե լավ, հիմա գիտեմ Հայաստանում դդումի սեզոնը հիմա է։ Պատրաստել, սա էլ արանքից հանենք։ Մի փոքր եմ պատրաստելու, որ արագ եփենք, արագ կտրատենք, սա ժամանակատար մի բան է։ Ինչ է պետք, դդում է պետք, ակա։ Okay, this the hambane susun hamel khangarunes. Ha. Da tuma pet, aseti da tumi tesaka kapuni. Ima yete estegi ditognerin asem zgushatsnem vor heto shpotnuk chlini, inchor sakhal da tum chvejden. En poker da tumi tesaka, poker da tume pie pumpkin en asum. Drantsov hankar chporcek shat anhajogh e statsvelu. Da nakhatesvats che murabai hamar. Այս սովորական դդում-դդումը, որ տեսակներ կան, այդ բազում տեսակներից չէ, այն ամենա սովորականը, բեյսիկ դդումը, հա, դդում է պետք, կկշրեմ ես, հիմա կկշրեմ, որովհետև ես երբևիցե բաղադրատոմսով չեմ անում սա, կասեմ ինչու, օքեյ, դդում է պետք է կտրատել, մաքրել, դա ցույց կտամ, ասեմ մի հատ ինչ է պետք. Ասեցի, նարնջի կեղևը պետք, արդեն երեխեքի համար նարնջի էի կրպում, սա վրայից բանեցի։ Ինչպես զգուշորեն, իհարկե պետք է լվանաք նարնջը։ Միայն այսպես կեղևի մասը շատ զգուշորեն, աշխատեք ինչքան հնարավոր է սպիտակից չվերցնել։ Հա, այդ կեղևն է պետք, տալիս եմ տղես։ Այսպես բարակ պետք է կրպեք։ Հա, տղես մի ժոպե։ Նարնջի կեղևը շատ իմ կարծիքով դա պարտադիր մի բան է, որտեղ դդումը ինքը ինքնուրույն որպես անհամ մի բան է, պետք է եփես, համեմես, իսկ այս դեպքում մուրաբայը պետք է օշարակը տեղը տեղին համեմվի ու նարինջն ու դդումը իրար հետ շատ ընդդիր համ է ստացվում, հա, նարինջի կեղևը ասեցի, վանիլայի էքստրակտ, սա երբեմն դնում եմ, երբեմն չեմ դնում, նարինջը պատկերացեք, նարինջն ու մեխակը արդեն լրիվ հերիք են, մեխակներ ուրեմ ասեցի, հատիկ մեխակ ու դարչին, դարչին էլ այսպես ես ձողերից եմ դնում, մի հատ կամ երկու հատ ես ճաշակի, էլի ծարավեցինք։ Papa, And the ducks lost, and they got two, and blue duckets got three. Okay, շաքարավազ է պետք, շաքարավազ պարզ է, որ պետք է, հիմա այստեղ սրան pickling lime են ասում, Հայաստանում կիրն է, որ ասեմ գաղափար չունեմ կրով ոնց են է հեղուկը բացում, սրանով կասեմ, վստահեմ, եթե Հայաստանում եք պատրաստում, մի հատ կրով աշխատող կրի հետ գործ ունեցած մեկին հարցնում եք այդ ջրի ու կրի հարաբերությունները, ինչքանը հարաբերությունները, ինչպես են իրար հետ ջուրն ու կիրը վերաբերվում էլի։ Իսկ այստեղ արդեն հետևում գրված է, այդ չափերով եմ անում, թե պետ ասեմ, դա իմ աչկաչափով անում, այսպես լցնում եմ, սա ջուրն է լցնում եմ, տնավարի, հայավարի, անում եմ, միշտ է լավ է լինում, լոսին չսկսեք, նայեմ պակասբան, ու ջուր է պետք լինելու, նախ սկսելու ենք մեր դդումը կտրատելուց, մշակելուց, երկար մի պրոցես, արդեն ամբողջ դդումը կտրելիս բավականին աշխատատար լավ ձեռք է պետք, ցանկալի տղամարդու ձեռք լինի, որ միանգամից
Ha, ինչ չտես դժվար գործերը դու քան եք։ Կամ չէ կամ ամուսինը քանի կամ papan քանի կամ չգիտեմ, հարև արևանի քան չեք։ Հա, պետք է նախ դդումը կտրատել։ Միջուկը մաքրել։ Հիմա բարակ շերտերի կկտրատեմ։ Ես ամի հատ կտրատեմ, իրականում հիմա որ դա քարեցնենք, այդ տեսախցիկի հետևի տղամարդը կգա, դդումը կկտրատի, մենք կշարունակենք։ Սխալ դանակ եմ ասում։ Կտրատելուց հետո, ծանր աշխատանք անելուց հետո, ասեմ, որ ես մի շարունակություն, ականի արա այդ ձայնը, շարունակությունն էլ այդքան հեշտ չէ։ Ընդհանրապես դդումի հետ աշխատելը, կտրատելը, այս կեղևը մաքրելը բավականին չեմ վախեցնում, չեմ բարդացնում, բայց այդպես է, ես այնպես ստացվեց, որ այս տարի շատ աշխատեցի դդումով, այնպես երևի դդումից մի քիչ բանեղած եմ, դդումից վախեցած եմ։ Այսպես կեղևն եք մաքրում, այդ միջուկի մասն եք մաքրում, այսպես։ Հիմա սա վերջացնենք, կտրատենք։ Եմամ։ Այո, տղես։ Կրպեցինք, պատրաստեցինք, հիմա սա մի կողմ կթողնեմ, կրաջուրը կպատրաստեմ, կրաջուրն էլ ասեցի, չէ ինչպես եմ պատրաստում, մի քիչ այս փոշուց եմ լցնում, մի քիչ ջուր եմ լցնում, այնքան որ դդումը ծածկի, ու ես ու իմ դդումի մուրաբայի հետ փորձը ինձ արդեն լրիվ իրավունք է տալիս, որ ես սա աչկաչափով անեմ, սառը ջրով կրաջուրը պատրաստում, ականջովերը սա մորացել եմ դնել, այդ ընթացքում ականջովերը եմ դնում, թում միարա պատրաստելի սականջովեր տեղում չլինի։ Կրաջուրը արդեն իհարկե նախորոք մի հատ պատրաստել եմ, որ ցույց տամ ինչպես է լինելու, որ այդքան չսպասենք։ Կրաջուրի մեջ 4 ժամից մինչև 6-7, 8 ժամ ամբողջ գիշերը կարող եք թողնել, նայած ոնց է ստացվում, այդպես էլ անում եմ, ասենք եթե առավոտյան եմ սկսում, չեմ թողնի, որ հաջորդ առավոտյան պատրաստեմ, ասենք երեկոյան արեցի, կթողնեմ առավոտյան կպատրաստեմ, նայեք ձեր հարմարությանը, մի հատ կխառնեք, որ լուծվի, ու ուրան դանակը, մեր գաթայի դանակը գիտեք, գաթայի դանակին ճանաչում եք, գաթայի դանակով այսպես սիրուն չափերի եք կտրատում, նենց որ մի բերան անեք, մի բերան անեք, հա, այդպես էլի, կծի չափ, բայթ սայզ, այդպես ու մի անգամից տեղավորում եմ այս ամանի մեջ, կրաջրի մեջ, ու կրաջրի մեջ եղած ժամանակ էլ, այդ ընթացքում էլ, ժամանակ առ ժամանակ մի հատ խառնում եք, որովհետև այս փոշին տակն է նստում, Լուսյան ինչ ա եղել արևս, սպաս մեր պապան են կողմ գնա, այս կողմով անցի, օքեյ, ես այսպես բաների ձևով եմ կտրում, ինչ են ասում, ադամանդա ձև են ասում, կարող եք քարակուսիներ անել, չի տեմ, ոնց ուզում եք կարող եք անել, ձեր մուրաբան է, ինչ ձևով ուզում եք կտրատեք, բայց շատ մեծ մի կտրատեք, հիմա առատ կտրատեմ ու ասեմ ինչ ենք անել, սա վերջացրեցի, կդնեմ մի կողմ, արդեն մի քանի ժամ պետք է մնա, օքեյ արքա, արդեն պատրաստած ունեմ, որ երեկվանից եմ սկսել, դա ցույց կտամ, ու մորացակը շռել, բայց ասում եմ, ես երկրից է չափով սա չեմ անում, ու ձեզ էլ կսովորեցնեմ, թե ինչպես եմ անում, որովհետև ասենք մեկի դդումը այս քան է, մեկին է այն քան է, կոնկրետ չափով ու միշտ չի, որ բազմապատկելը, ոչ բոլոր դեպքերում է, որ բաղադրատոմս բազմապատկելը 2-3 անգամով աշխատում է, հիմա ցույց կտամ, կասեմ, սա դնեմ մի կողմ, ո, չասեցի, կարող եք վրան ծանր մի բան դնել, որ կարևորը, որ ընկղմված լինի այդ ջրի մեջ, բայց միևնույն է, ընթացքում մեկու մեջ ուզում է, որ խառնեք, սա այսպես, ու ինչ ենք անում, այն մյուսը, որ երեկվանից աշխատում էինք վրան, պետք է մի լավ լվանալ, հոսող ջրով,
Ու խորուրդ չեմ տա հենց ամանի մեջ այսպես լվանակ, որովհետև գիրը այնքան շատ է սովորաբար, ինչքան ջուրը լցնում եք, միևնույն է հլը բանա։ Ինչ են ասում։ Տատը նստած է գիրը։ Արքա, հերիքա իմ հետ հավասար խոսաս, տղես։ Okay, հիմա մեջից կհանեմ ու խոսող ջրի տակ մի լավ կլվանամ։ Սառը ջուրը կլցնեմ ու կթողնեմ այդպես մնա։ Ընթացքում ջուրը պխտորելու է։ Այնքան ենք ջուրը փոխելու, մինչև պարզ ջուր դառնա։ Պարզվի ջուրը։ Հիմա սա մի քիչ process-ը երկար չէ, բայց պարտադիր մի բան է։ Հիմա կլվանամ, հետո ջուրը կլցնեմ ու ընթացքում մինչև շարակը պատրաստենք, ջուրն էլ արդեն կպարզվի։ Ուզում եմ ձեզ ցույց տալ, ինչպես եմ առանց բաղադրատոմսի պատրաստում։ Չեմ կշռելու, բայց մոտավորապես չափեր ունեմ գրած, կարող եմ այդ չափերը ասել, բայց ասեմ ինչպես ենք պատրաստում։ Իրականում դդումը ինքը անհամ մի բան է։ Օշարակն է դդումին դարձնում մուրաբա։ Իսկ օշարակ սովորաբար ինչպես եմ պատրաստում, մի բաժակ ջրին, մի բաժակ շաքարավազ է հասնում, իհարկե Ու կիտրոնի մասին չի ասել, կիտրոնի հյութը է պետք լինելու, որ չշաքարակալի դրա համար։ Մի բաժակին բաժակ է։ Ու բնական է, ինչքան որ ջուր պետք լինի դդումը ծածկելու, այդքան էլ օշարակ եք պատրաստելու։ Դրա համար դդումս արդեն որ հանում եմ ջրի միջից, այդ կրաջրի միջից, մի հատ այն ամանի մեջ, որի մեջ որ եփելու եմ, ասենք, չէ՞։ Այդ ամանի մեջ եմ դնում ու ջուր եմ լցնում։ Այնքան որ հանգիստ դդումը մեջը խառնելի լավ խառնվի։ Ասենք ով եմ ասում, չափեր չեմ ասում, շատ պարզ, շատ հեշտ մի բան է։ Հիմա ցույց տամ, տեսեք ինչքան եմ լցրել։ Նայեք, որ հիմա ուղղակի դեթալ վերցնեմ։ Ուղղակի որ խառնեմ, տեսնեք։ Այն այդ, այսպես որ շատ հանգիստ ինքը մեջը պտտվի, այսպես։ Այս չափը արդեն պահում եմ, մեջից դդումս հանում մի կողմ եմ դնում, այս ջուրն եմ այս պետք չափել։ Հիմա ջուրը կչափեմ քանի բաժակ է, ու ինչպես ասեցի, օշարակը լինում է բաժակին բաժակ, բայց ասենք 10 բաժակ ջուր է մեզ մոտ, 9 բաժակ շաքարավազ եմ դնում, ասենք 12 կլինի, 11 կդնեմ, այդ չափով եմ դնում, կոնկրետ բաժակին բաժակը իմ կարծիքով շատ քաղցր է գալիս, հասկացաք, այդքան բան, այդ է մեր դդումի օշարակի պատմությունը, ու ընդհանրապես ցանկացած անհամ, ասենք ինչ էր անունը, սմբուկի մուրաբան է, սմբուկն էլ անհամ մի բան է, օշարակն է դարձնում մուրաբա, դրա համար պետք է պարզապես ճիշտ օշարակ պատրաստել, օշարակի չափն է մեկին մեկ է, բայց միշտ մի բաժակ ներքև ենք անում չափը։ Հիմա սա կթափեմ, արդեն մոտավորապես գիտեմ, սա նորից պետք է լվանա, ուղղակի մի քիչ արագ սկսեցի, սա դեռ պետք է սառը ջրի մեջ մի քիչ էլ թողնեմ ջուրը կպարզի ու կսկսենք պատրաստել։ Մոտավոր ինձ պետք է գալու 9 բաժակից, մի քիչ պակասեր կլորացնում եմ, 9 բաժակ եմ ասում ջուրը։ Շաքարավազն է դրեցի 8 բաժակ։ Ու սկսում եմ եպել, երացնում եմ ջուրը, դեպես ավելի արագ է, համ հալվում է շաքարավազը արագ, համ էլ արագ եր է տալիս։ Կթողնեմ սա կերա, մի 15 րոպե, 15 րոպե որ երա, արդեն դդումը մի հատ կլցնեմ սիրոպի, օշարակի մեջ, անընդհատ այդ սիրոպ օշարակը խառնում եմ։ Հա, սա մի հատ թողնեմ 15 րոպե երա ու շարունակենք։ Այդ ընթացքում հավաքում ենք ամեն ինչ, մաքրում ենք, ինչը պետք չի։ Օշարակը սիրած, ինչ ենք անում, մեր դդումը այսպես քամելով լցնում ենք եռացող օշարակի մեջ ու թողնում ենք 10-15 րոպե եռա,
հետո հանելու ենք միջից։ Դեռ սա օշարակ չի։ Սա ուղղակի որ ուզում ենք լավ խրթխրթան լինի, սա պարտադիր է անելը։ Մի հատ կթողնենք, ոնց որ եփտա կեղև կազմի, հետո կհանենք։ Ու ի դեպ լսել եմ, որ Հայաստանում պատրաստող, եթե այդ գրի մեջ են թրչում դդումը, խորհուրդ է տրվում մի հատ երածնել ջրի մեջ արագ ու ջուրը թափել, հետո նոր դդումը օգտագործել։ Եթե այդ ձևով եք անելու, երածնելու եք, ջուրը թափելու եք, կարիք չունեք այս օշարակի մեջ երածնելու։ Իկարդու, հա։ Օ, մեր օշարակը է դա։ Չքնեց առնակ։ Չէ։ Ես ունեմ ջուրը։ Քողջեր, քողջեր։ Հա, թողնում եք մի հատ, մի 10-15 րոպե այս օշարակի մեջ երածնելու են, հետո հանելու ենք օշարակի մեջից։ Ընթացքում սենց թեթևակի գտալով այս կողմ են կողմ տարեք, որ հավասար եփվեն։ Մի 15 րոպեից կհանդիպենք։ Ոտի մոմոյ։ Եվրոպե թողեցի եռած, ու երբ որ ավելացնում եք այդ եռացող օշարակին դդումը, եռը կանգնում է, բնական է, որովհետև սառը բան եք ավելացնում։ Հա, սպասում եք եռման ժամանակից սկսած եք 15 եվրոպե թողնում ջրի մեջ։ Սա այսպես կթողնեմ սառչի, եթե սառը տեղում եք ապրում, խորհուրդ կտամ դուրսը դնել, դրսում ավելի արագ է սառչում։ Ինչ էի ասում։ Այ հիմա նոր օշարակը սկսում ենք համեմել, համու հոտ տալ։ Նարինջի կեղևը կավելացնենք։ Դարչինը հիմա չեմ ավելացնում, վանիլան էլ հիմա չեմ ավելացնում, բայց մեխակը կավելացնեմ։ Մեխակը կարող եք, ես այսպիսի թեյ պատրաստելու ցանց ունեմ, սրա մեջ եմ լցնում։ Կարող եք մարլայի մեջ այսպես փուճուրիկ, այսպես պարկ պատրաստել։ Ինչքան որ սիրում եք համի ուժգնությունը, ես ասենք, մեխակը շատ եմ սիրում, ճիշտն ասած, ու այս որաբային էլ շատ է սազում։ Երևի մի 10-15 հատիկ ավելացնում եմ, այսպես, ու մասադնեմ, այսպիսի մի բանի վրա եմ հագցնում ու դնում եմ ջրի մեջ, սիրոպ, մոշարակի մեջ, որ արդեն ինքը դուրս կտա համը։ Հիմա այս անգամ այնքան քիչ եմ անում մուրաբան, համը հազիվ է ընկնում ջրի մեջ։ Ոչ, հա, այդ կրոպե դու էլ համբերի, կիտրոնս, կիտրոնն էլ հիմա ավելացնում, երբեք կիտրոնի կեղևն եմ դնում, շատ հաճելի համ է տալիս ցիտրուսը, հիմա չեմ դնի, որովհետև ալարում եմ հիմա կեղևը մաքրը, արագ եմ ուզում անել ավելի ճիշտ։ Մի կիտրոն, երևի հիմա սրան մի կիտրոնը քիչ կլինի, բայց վստահ եմ ոչ մեկդ այսքան քիչ չեք պատրաստելու, այնպես որ եթե նորմալ չափի եք պատրաստում, սա համարյա մի կիլոգրամ դդում էր, մի ամբողջ կիտրոնը ճզմեք։ Սա էլ այսպես կանեմ, այս մյուսն էլ երևի կկտրատեմ, կտորները կդնեմ մեջը։ Սա հիմա այսպես կան, ու թողնելու եմ օշարակը 10-15 րոպե եռա, մի քիչ ոնց որ օշարակի բաղադրություն ունենա, թե թևակի կթանձրանա, կամ եթե նույնիսկ չթանձրանա, 15 րոպե երտա, մի քիչ էլ գոլորշին դուրս տա, ու արդեն դդումը կավելացնենք, մի քիչ երկ կտա դարչինը կավելացնենք, ամենավերջում էլ վանիլան կավելացնենք ու կվերջացնենք։ Հա, այս կիտրոնն է, փոքր, փոքր չէ, բարակ կտրատեմ, կդնեմ մեջը, հետո մուրաբային շատ գեղեցիկ տեսք է տալիս, այնց առանձնապես համ չի տալի, բայց համել ես սիրում եմ սա ուտել, մի քիչ դառնություն է ունենում, բայց մուրաբան դառնություն չի ունենում, կիտրոնը դառնություն է ունենում, սա այսպես էլ կդնեմ մեջը։ Օշարակը եռած 15 րոպե, ու նկատեցիք, որ մեջը բավականին քանակությամբ նարնջի կեղև էինք դրել, կիտրոն էինք դրել, այդտեղ ընտանիքով հավաքվում եք, որոշում եք, ուզում եք կեղևները մեջը լինեն, թե ուզում եք հանեք,
Ըստ ձեր ոժմը, եթե ուզում եք մաքուր օշարակ ունենալ մուրաբան, այդ ամեն ինչը ջրի միջից հանում եք, հետո եք ավերացնում դդումը։ Ես սովորաբար թողնում եմ, որովհետև շատ համեղ է, շատ լավ համ է տալիս մուրաբային, թեկուզ հենց այդպես կեղևն ուտելն էլ, շատ համեղ է ինքն իրեն։ Ինքնին շատ համեղ է։ Հա, այ հիմա, քանի որ ես փորձում եմ մի քիչ արագ անել ամեն ինչ, ժամանակի մեջ տեղավորվել, որ լույսով նկարահանենք ես մեր մուրաբան, այդ քայլը բաց եմ թողնելու, այսինքն քայլը որն է, անջատում եք ձեր մուրաբան ու թողնում եք սառչի, ժամ, ժամ ու կես, երկու, երեք ժամ էլ թողնեք, բան չի լինի, շատ լավ կլինի, որ այդ քայլը անեք, թեպետ ես առանց դրա էլ արել եմ, էլի հաջող է ստացվել խրխրթան տեղը տեղին, բայց դա օգնում է, որ մուրաբան նախ դդումը ժամանակ է պետք, որ այդ քաղցությունը իր մեջ վերցնի, ասեցի, որ անհան մի բան է առանց օշարակի, այդպես թողնելով ինքը համ սառչում է, համ էլ ավելի լավ է օշարակը վերցնում, այդպես որ սառչի, ժամ, ժամ ու կես, երկու ժամ, երեք ժամ, նորից միացնում եք, իբր անցավ այդքան ժամանակ, միացնում եք ու արդեն սկսում եք եփել, ժամանակ առ ժամանակ այսպես գտալով խառնել, որ հավասար ընկղմվի օշարակի մեջ, այնքան եք էփում, մինչև որ տեսնում եք արդեն դդումը սկսում է թափանցիկ դառնալ, ու երբ որ արդեն նկատում եք թափանցիկ է դառնում, այդ ժամանակ նոր ավելացնում եք վանիլը ու դարչինը, դարչինը մի քիչ ավելի շուտ եմ ավելացնում, այսինքն կթողնեմ հիմա կես ժամ կեփվի հաստատ, մինչև ինչ-որ փոփոխություն նկատվի, մի կես ժամ հետո դարչինը կավելացնեմ, որովհետև դարչինը մի քիչ ավելի դժվարությամբ է դուրս տալիս համը, վանիլան արդեն համը ինքնին արդեն դուրս տված է, դրա համար դարչինը մի քիչ շուտ կավելացնենք, վանիլը մի քիչ ուշ կավելացնենք, հիմա կես ժամից հետո կհանդիպենք, սա կավելացնենք, կամ էլ չենք հանդիպի, ես արդեն կավելացնեմ առանց ձեզ, հետո էլ վանիլը կավելացնենք, կհանդիպենք, երբ որ արդեն մուրաբան եփված կլինի, իսկ եթե հանկարծ մտնեց ու մեր մուրաբան դեռ եփած չեղավ, ցույց կտամ այն, որ մի շաբաթ առաջ եմ պատրաստել, բայց հլը հուսով ենք, որ կեփի, դրա համար քիչ էի նախատեսել, որ եփեմ, որ արագ եփվի, այդքան բան, մոտ 45 րոպե, մի ժամի չափ է եփում է, դարչինը արդեն ավելացրել եմ, վայրենի ունենք այսօր, դարչինն ավելացրել եմ, վանիլն էլ ասացի, վերջում եմ ավելացնել, հա ջան, միա ձեր աղբյուրը կտանեք, հա, վանիլը վերջում եմ ավելացնելու ու ուզում ենք, որ այնքան եփի, որ բոլորը այսպես թափանցիկ լինեն, թափանցիկին, թափանցիկ տեսք ունենան, հա, այս նարինջը կուտեմ, շատ տաք նարինջեր, հա, ինչ էի ասում, սա դեռ երևի մի ժամ էլ կքաշի, պադոշ դդում եմ, այն որ ասում են պադոշ դդում գլուխը չի մտնում, հիմա այս մեր դդումն է, եփում, եփում, չի եփում, հենց այստեղից էլ եկել այդ արտահայտությունը, մի խոսքով թողնում եմ դդումը տեղ-տեղին եփի, որ սկսում եք կասկածել եփած է, եփած չէ, մի հատ վերցնում եք, դնում եք ափսեի մեջ կողքի վրա, թողնում եք սառչի, համը նայում եք, որ կծում եք պետք է խրթխրթան լինի, ուտելիս արդեն հասկանում եք, եփված է թե եփված չէ, այդ կասկածների դեպքում, բայց հիմնականում նայում եք, տեսնեք թափանցիկ է դարձել, ուրեմն եփված է, այդքան բան, հա, վանիլը ասեցի, վերջում ենք ավելացնում ու ես սովորաբար եռացնում եմ բանկաները, հետո լցնում եմ բանկայի մեջ մի 10 րոպե, այդպես եմ եռացնում, իմ կարծիքով այդպես ավելի ապահով է, բայց եթե հենց դուք ձերոնցով դնելու եք, ուտելու եք, պարտադիր չի եռացնեք, սառնարանում բայց կպահեի, մի սպասեք, որ այդ իր օշարակը եփելուց հետո շատ թանձր են մեր մուրաբաների նման լինի, այդպես չի լինելու, ջրիկ է լինելու, խառնվեք իրար, այդպես է, ու ի վերջո ձեզ այդ օշարակը այդքան էլ պետք չէ, դուք հատիկներն եք ուտելու, դա էլ այդպես, հա, սա պատրաստածս է, նախորոք, որ պատրաստել էի, ես տանը միշտ այս սեզոնին դդումի մուրաբան միշտ ունեմ, այս գույնը լինելու սիրուն անուշ գույնի խրթխրթան, հիմա մի հատ կծեմ, տեսնեմ խրթոցը կլսվի, լսվում է, լսվում է, եթե չի լսվում, ուրեմն
La microfon ciunenc. Mi hoscov, kepek dtumi muraban, ca să testem inchpes datsvet. Mi spasek vor sens yerkar mandramasen bagadratoms grem. Tesa holovako ditelovek. Khayler imanal. Patkeratsek vor eskan amen inch yes mandramase grem. Yes, hastat etkan chem hastsni grem, dra amar tesa holovako ushadir nayek. Chapere k grem, bats eli mi at arak kerknem et schema ch asem, et zeva inchpes oșaracă bărnec, u care vor e oșaracă ciști bărnelne. Hajan! Acă de pasul e așa nu mai tăgăs? Vai! Oșaracă. Sovoracă în oșaracă din bajac în bajac. Duc, iete tas bajac giure, de numec in bajac și acaravas. Tas numec e, de numec tas bajac și acaravas. Hele vor mic es bajac el pacastănec, eli șat la vestat fum. Ha, երևի այդքան է։ Մնաց ասել տեսահոլովակը մի հատ եք դիտեք, ուրشادիր, որ ճիշտ պատրաստեք ու համբերություն ունեցեք, թողեք մի անգամ սառչի իր այդ օշարակի մեջ, հետո սկսեք նորից եփելը մինչև եփի։ Մարմանդից մի քիչ բարձր կրակի վրա ենք եփելու։ Շատ մարմանդել չենք եփում։ Երևի թե այդքան է։ Ես շարունակեմ եփեմ։ Ինչ ասեմ, բաժանորդագրվեք անպայման, տարածեք ու հուսով եմ կմիանանք շուտով, այդքան բան, ես էլ գնամ թեյ ես դնեմ, մի հատ էլ դդում ուրաբարով թեյ խմեմ, խրտխրտացնելու ուտեմ։